Իսրայելական Կան 11 պետական հեռուստաալիքը Եվրատեսիլ երգի մրցույթի կիսաեզրափակչի հեռարձակման ժամանակ Հայաստանը ներկայացրել է Ադրբեջանի դրոշի ներքո, հայտնել է Իսրայելահայերի Նաիրի միության նախագահ Արտյոմ Չեռնամորյանը։ Նույն պատկերում երկու ադրբեջանական դրոշ է եղել Հայաստանի և Ադրբեջանի ներկայացուցիչների դիմաց։ Նրա խոսքով՝ միջադեպը մեծ արձագանք և դժգոհություն է առաջացրել Իսրայելի հայ համայնքում։ Միևնույն ժամանակ Չեռնամորյանը չի բացառում, որ տեղի ունեցածն անփութության հետևանք է։ Նա մտադիր է պաշտոնական նամակ ուղարկել՝ պահանջելով ներողություն խնդրել։ Նշեմ, որ սա առաջին սկանդալային միջադեպը չէ՝ կապված իսրայելական հեռուստաալիքի հետ։ Նախորդ տարի էլ Եվրատեսիլի Հայաստանի մասնակցի ելույթից հետո հեռուստաալիքի մեկնաբանն ասել էր. «Չեմ հավատում, որ մենք նրանց Երուսաղեմում մի ամբողջ թաղամաս ենք տվել»։ Այդ միջադեպից հետո Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը դիմել էր Իսրայելի հանրային հեռարձակողին պարզաբանումների պահանջով։ Ի պատասխան Իսրայելի հանրային հեռարձակող կորպորացիան հանդես էր եկել հրապարակային ներողությամբ։